60 իր արչև խնդիր է դնում գործարկել Ջերմուկի և Հայաստանի այլ քաղաքների փոքր օդանավակայաններն ու զարգացնել ավիացիան։ Չի բացառվում, որ դա կարվի էլեկտրական շարժիչով ինքնաթիռների միջոցով։ Բայց Դորի Մարզայցի ընթացքում Նիկոլ Փաշինյանը փաստել է, որ աշխարհում արդեն սկսել են էլեկտրական շարժիչով ինքնաթիռներ արտադրել։ Առաջին թռիչքը տեղի ունեցել մայիսին, վստահ է, որ ամենաուշը մի քանի տարուց սերիական արտադրություն է լինելու, և այսօրվանից պետք է մտածել դրանք ձեռք բերելու մասին, որոշել թե որ կետերում պետք է առաջնահերթ ունենալ կարճ թռիչքուղիներ անելիքները համահունչ դարձնել միջազգային գործընթացներին, հանձնարարել է վարչապետը։ Ջերմուկում կառուցվում է Եղնիկի արձանտանող 1.6 կիլոմետր երկարությամբ ճանապարհը։ Դիտահրապարակի կառուցման աշխատանքները նույնպես ընթացքի մեջ են։ Ծրագրի արժեք ավելի քան 232 միլիոն դրամ է, որը հատկացրել է կառավարությունը։ Ակնկալվում է, որ դիտահրապարակը կնպաստի համայնքի զբոսաշրջության զարգացմանը։ Շինաշխատանքները կավարտվեն 2025 թվականին։ Ալփագետի Կիրճի և Ջերմուկի խորհրդանիշ Եղնիկի արձանտանող ճանապարհի շրջակա ժայռերը ևս սուբվենցիոն ծրագրով լուսավորվել են։ Ծրագրի ընդհանուր արժեքն ավելի քան 34 միլիոն դրամ է, որից 20 միլիոն 690 հազարը հատկացրել է կառավարությունը։ Ջերմուկի Վազգեն Սարգսյանի անվան զբոսայգում և ազատամարտիկների պուրակում իրականացվել են բարեկարգման աշխատանքներ։ Սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է ավելի քան 74 միլիոն դրամ։ Կառավարությունը հատկացրել է մոտ 33 միլիոն 400 հազարը։ Ջերմուկի Շահումյան փողոցից դեպի Իմպելասրահ տանող ճեմուղին վերանորոգվել, բարեկարգվել է, կառուցվել են տաղավարներ և տեղեկատվական կենտրոն։ Ծրագրի ընդհանուր արժեքը 94 միլիոն դրամ է, հատկացրել է կառավարությունը։ Շահումյանի, Վարդանյանի, Միասնիկյանի, Մելիքադամյանի և Չալենցի փողոցների վերականգնման և բարեկարգման աշխատանքների համար կառավարությունն ավելի քան 704 միլիոն դրամ է հատկացրել։ Հիմնանորոգվում է Ջերմուկի գլաձոր առողջարանը, մասնավոր ընկերությունը մոտ 7.5 միլիարդ դրամի ներդրում է իրականացնում։ Հայաստանը միանում է 118 երկրի ստորագրած 97-ի վավերացրած միջազգային արևային դաշինքին։ Ըստ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանի, դաշինքին միանալը կարևոր է, քանի որ այն նպաստում է արևային էներգետիկայի ոլորտում առկա խոչընդոտները համատեղ ջանքերով համակարգված վերացնելուն, էներգետիկ անվտանգության ու ժողովուրդների կայուն զարգացման ապահովմանը։ Փոխնախարարի խոսքով, մեր երկրում սեպտեմբերի 1-ի դրությամբ կան 630 մեգավատ դրվածքային հզորությամբ արևային կայաններ, էլեկտրաէներգիայի ցերեկային սպառումը վերջին օրերին տատանվում է 830-ից 850 մեգավատի շրջանակներում, մինչև 530 մեգավատն արտադրում են արևային կայանները։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը հաջորդիվ քննարկել է հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Առաջարկվում է չտուգանել այն քաղաքացիներին, որոնք կադաստրի կոմիտեի թույլ տված սխալների պատճառով պատշաճ չեն վճարել գույքահարկը։ Գործադիր իշխանությունն ուղղում է դեռևս 2011-12 թվականներին կադաստրային տվյալների թվայնացում իրականացնելիս թույլ տված սխալները։ Կոմիտեն ինչև որ ճշգրտել է մոտ 80,000 անշարժ գույքի վերաբերյալ տվյալներ։ Կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանը վստահ է, այս փոփոխությունը բարեխիղճ հարկատուի համար լավ գործիք է։ Եթե անձը հարկային պարտավորությունները կատարել է, ապա տույժերը զրոացվում են ու վճարում է միայն տարբերությունը, բայց տույժերը չեն զրոացվում հարկեր չվճարացների համար։ Էկոնոմիկայի փոխնախարար Սևակ Միքայելյանը ծառայությունների ազատ առևտրի հիմնադրման գործունեության և ներդրումների իրականացման մասին համաձայնագրի նախագիծն է ներկայացրել, որի վավերացումն ըստ փոխնախարարի կոժանդակի ԱՊՀ երկրի ներին օգտագործել իրենց ծառայությունների ոլորտների համեմատական առավելությունները, զարգացնել տնտեսական ինտեգրումը, խթանելով կայուն տնտեսական աճը։ Հայաստանը բացառիկ հնարավորություն ունի ցուցադրելու իր գինու մշակույթը, Երևանը կհյուրընկալի ՄԱԿ-ի գինու զբոսաշրջության 8-րդ համաշխարհային համաժողովը։ Այն նշանակալի իրադարձություն է գինու զբոսաշրջության սիրահարների համար։ Երորդ համաժողովը կմեկնարկի սեպտեմբերի 11-ին։ Համաժողովին մասնակցելու նպատակով Հայաստան կժամանեն փորձագետներ ամբողջ աշխարից։ Մենք դեռ շատ մեծ աշխատանքում ենք, որպեսզի մեզ դիրքավորենք որպես գինեգործական երկիր, եւ այս առումով միջոցառումը մեզ այս հնարավորությունը տալիս է։ Համաժողովին հայ գինեգործները կներկայացնեն իրենց արտադրանքը և կծանոթանան միջազգային փորձին։ Գիները յուրարմատ են, այսինքն պատվաստած չեն, սա էլ հետաքրքիր նաև առանձնացնում է մեզ այլ երկրների հետ, որովհետև տարիների ընթացքում մեր սորտերը չեն կորցրել իրենց ֆենոտիպը։ Առաջիկայում կստեղծվի բջջային հավելված, որով զբոսաշրջիկները կարող են իրենց այցն ինքնուրույն կազմակերպել։ Համաժողովի աշխատանքներն ու Հայաստանի գինեգործական ներուժը կլուսաբանեն միջազգային հիշարք լրատվամիջոցներ։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի նոյեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ նվազել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $73.68։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հոկտեմբերի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $70.33։ Ոսկու միջազգային գինն աճել է 0.1%-ով և 1 ունցիայի դիմաց հասել
2524.6 $. Բիտքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ նվազել է 1.6% և կազմել 1 հատի համար $56,556. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ սեպտեմբերի 4-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 387.63 դրամ. Եվրոպական արժույթի գինը կազմել է 428.45 դրամ. Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 34 լումա.